Պարոն քաղաքապետ, 2023 թվականը ներառյալ ունենք 4-րդ աշնանի վթարայնության 14 շենք, կենտրոն վարչական շրջանում 1, Էրեբունի վարչական շրջանում 1, Շենգավիթ վարչական շրջանում 5, Աչափնյակ վարչական շրջանում 5, Ավան վարչական շրջանում 1, Քանաքեր Զեյթուն վարչական շրջանում 1. 3-րդ աշնանի վթարայնությունը ցող շենքերի տիպը 107 են. Աչափնյակ վարչական շրջանում 36, Արաբկիր վարչական շրջանում 5, Ավան վարչական շրջանում 1, Կենտրոն վարչական շրջանում 13, Շենգավիթ վարչական շրջանում 25, Մալացիա Սեբաստիա վարչական շրջանում 5, Էրեբունի վարչական շրջանում 16, Քանաքեր Զեյթուն վարչական շրջանում 3, Նորնորք վարչական շրջանում 2, Նուբարաշեն վարչական շրջանում 1. Սեյսմիկ եզրակացությանը զուգահեռ, պարոն քաղաքապետ, նաև տալիս են տեխնիկական վիճակը եւ թե ինչպիսի միջոցառումներ պետք է իրականացնենք շենքի ամրացումը ապահովելու համար։ Ձեր հանձնարարականը, եթե լինի, արդեն մենք նախագծեր պատվիրենք տվյալ շենքերը ամրակայելու համար։ Երրորդ վթարայնությունը։ Այդ մեծ հարց է, մենք ուզում ենք ամրակայենք այդ շենքերը, թե ուզում ենք նոր թաղամասեր ստեղծել, որոնք որ այլ տրամաբանությամբ պետք է կառուցվեն, և նաև եկեք մի հանձնարարական ֆիքսենք հենց ձեր վրա, շին բարեկարգման վրա, որով որ մենք այս վերջերս 40-ից ավել բնակարաններ հանձնեցինք տարբեր վթարային շենքերի բնակիչների, և հիմնականում Արցախներ դա, Արցախի նրբանցքներ, հենց ամբողջական տեղափոխումը լինի այդ մարդկանց, մի մասին բնակարանի գնման վկայականներ ենք հանձնել, մի մասին բնակարաններ ենք հանձնել, հենց բոլորը արդեն տեղափոխվեն, ժամկետներ կհստակ, խնդրում եմ անպայմանորեն կազմակերպել այդ շենքերի քանդումը, վերջնական 4-րդ կարգի վթարային շենքերի քանդումը, որ մի հատ նորից այդ ցիկլի մեջ չմտնենք, էլի այ եւս 3 հոգի եկելա ու ապրում է այդ շենքում, եկեք այս մարդկանց խնդիրն է լուծենք, հետեւապես այս ֆիքսենք, այս մարդկանց բոլորին տեղափոխենք, տեղափոխելու հաջորդ օրը միանգամից քանդենք բոլոր այդ շենքերը, թող գնան պատմության գիրկը։ Պարոն քաղաքապետ, եթե թույլ տաք, Արցախի այդ շենքի ապամոնտաժման նախագիծը մենք ունենք, այսինքն մենք հիմա արդեն պետք է շինարարության ապամոնտաժման մրցույթի դնենք։ Շատ ավելի լավ, շատ ավելի լավ, շատ լավ։